Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է, մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, եւ դու գիտեք, որ մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ինչը նշանակում է, որ ինքներդ էլ ունեք հնարավորություն մասնակցելու մեր հաղորդմանը, եթե զանգահարեք 54 89 34 հեռախոսահամարով կամ գրեք մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@ararat.gov.tm հասցեով. Այսօր հարգելի հեռուստադիտողներ, մենք սիրով տաղավար ենք հրավիրել հոգեբան Սոֆիա Հովսեփյանին եւ կրկին խոսելու ենք ներառական կրթության եւ այդ կրթության կրթությունից այդ գաղափարից օգտվողների այն երեխաների մասին, ովքեր ունեն առողջական այս կամ այն խնդիրները եւ դրան զուգահեռ հաճախում են ներառական դպրոցներ ու պետք է իրենց զգան հավասարը հավասարի պես, ինչպես մյուս բոլոր երեխաները։ Եթե ունեք հարցեր, հիշեցնում եմ հեռախոսահամարը 54 89 34։ Բարև ձեզ, Սոֆիա։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին։ Ներառական կրթությունը մեզ համար նորություն չէ, արդեն տարիներ շարունակ դրա մասին շատ ասվում, խոսվում է եւ նաեւ օրենսդրական հիմնավորում կա, եւ այս գաղափարը փաստորեն բազմակողմանի է, այսինքն եւ առողջապահական կոմպոնենտը ամենահիմնական կոմպոնենտը, եթե կարելի է այդպես համարել, որովհետեւ ի վերջո այդ հաշմանդամության խնդիրը առաջ է գալիս առողջապահական խնդրից, և սոցիալական կոմպոնենտը, և իրավական, և կրթական, և այլն։ Խնդրում եմ ասեք, դուք որպես հոգեբան, որ աշխատում եք արդեն երկար տարիներ հանրակրթական ներառական դպրոցում, ինչ եք նկատում, այնուամենայնիվ կան ինչ-որ բացեր, որ անհրաժեշտություն կա ավելի հատուկ ուշադրություն դարձնել դրանց վրա։ Լավ, նախ սկսեմ այնտեղից, որ նախկինում էր, որ ներառական կրթության կոմպոնենտները, այսպես ասած, սկսում էր առաջին հերթին առողջապահականից, և ամբողջ ներառական կրթության հիմքը դրվում էր երեխայի առողջական խնդիրը, հետոնոր որպես այդպիսին կարիք, և դրա հիմքի վրա արդեն կառուցվում էր երեխայի կրթությունը։ Սկսած 2014 թվականի դեկտեմբերի 1-ից օրենքը ընդունվեց, փոխվեց օրենքի նախագիծը, որտեղ որ երկրորդային պլան մղվեց երեխայի առողջական կարիքը և առաջնահերթությունը երեխայի ընդհանուր կարիքի, որովհետև երեխան կարող է ոչ միայն սոցիալական, ընդհանուր կարիքը, և սոցիալական, և առողջական, և ընդհանրապես բոլոր կարիքները, որոնք որ ազդում են երեխայի կրթության կազմակերպման վրա, վերցվեց արդեն առաջնահերթություն և գնացինք դեպի համընդհանուր ներառման։ Այն է, չթիրախավորել միայն հաշմանդամություն ունեցող մարդկանց, այսինքն ներառական կրթությունը իրականացվում է միայն հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Քավլիցի այսօր դպրոցներում սովորում են շատ բազմաթիվ երեխաներ, որոնք որ չունեն ոչ մի առողջական կարիքներ, սակայն ինչ պատճառներով, դա կարող է լինել սոցիալական խնդիրներից ելնելով, հուզական խնդիրներից ելնելով, և այս երեխաները կրթության մեջ ունեն դժվարություն, ով ասեց, որ այս երեխան չունի ներառվելու կարիք, և այս երեխայի համար չպետք է հարմարեցվի կրթություն։ Եթե վերցնենք այս կտրվածքից, ապա սա լավագույն լուծումներ, այսինքն 2014 թվականի դեկտեմբերի 1-ի օրենքի ընդունումը լավագույն լուծումներ, որ մեր համար այլևս հաշմանդամություն ունեցող մարդը չի դիտարկվում միայն ներառական կրթության մեջ ընդգրկվող կարիք ունեցող, այլ դիտարկվում են բոլոր երեխաները տարբեր ժամանակահատվածում, երբ երեխան ունեցավ այս կամ այն կարիքը, հենց այդ ժամանակ ինքը մտնում է արդեն ներառման մեջ, այսինքն ներառվում այն բոլոր ուղություններով, որոնք որ կա կարիք, և լուծում է երեխայի խնդիրը։ Այսինքն խնդիրը դիտարկվում է հավասարազոր ընդունելով բոլոր այդ կարիքները, և ամբողջական մոտեցում է պահանջում բոլոր ուղություններից։ Իհարկե, և առողջապահական, և սոցիալական, և կրթական, և իրավական, և հուզահոգեբանական, ասենք թե, հա, բոլոր տեսանկյուններից։ Այսինքն այստեղ երկրորդական պլան է մղվում երեխայի դիագնոզը, այսպես ասած, այսինքն թե ինչ է ախտորոշվել երեխան առողջապահության ոլորտում բժիշկների կողմից, նոր ներառենք։ Այս արդյոք այս սովորական մանկական ուղեղային կաթվածով շատ-շատ երեխաներ ունեն տեղաշարժման դժվարություն, սակայն չունեն կրթության թեթևացման կարիք։ Բայց շատ երեխաներ չունեն ոչ մի ֆիզիկական հաշմանդամություն, սակայն իրենց համար կրթության կազմակերպումը մի քիչ բարդ է, ընդհանուր կրթությունից իրենք ավարտել շատ անհատական մոտեցման կարիք ունեն։ Եվ այստեղ դիտարկել, որ միայն հաշմանդամություն ունեցող մարդը պետք է թեթևացվի, իր համար ծրագիր կամ հարմարեցվի միջավայր
վայր կամ ինչ որ բան եւ այս երեխային դուրս թողնել սա ներառական կրթություն չի, այսինքն դուրս է գալիս մենք առանձնացնում ենք այս երեխաներին տալով առավել շատ ուշադրություն դուրս թողնելով մնացած երեխաներին ովքեր ունեն կարիք։ Էլ չասած այն փաստը, որ ներառական կրթության ամենաառաջին ջատագովները անընդհատ շեշտում էին, որ սա ներառական կրթությունը նաեւ ընդհանրապես որևէ խնդիր, գոնե արտաքնապես երևացող խնդիր չունեցող երեխաների համար նույնպես է, որովհետև այդպես ձևավորվում են նրանք որպես ճիշտ անհատներ եւ ճիշտ մոտեցում են ունենում շրջապատի նկատմամբ, նրանց նկատմամբ, ովքեր ունեն խնդիրներ եւ նաեւ ներաշխարհի կառուցման, հա, տեսակետից։ Այս մասը, քանի որ մենք առողջապահական հաղորդաշար ենք, այնուամենայնիվ եկեք դիտարկենք այն երեխաներին ուշադրության կենտրոնում այսօր ունենանք, ովքեր հենց առողջապահական այս կամ այն խնդրի պատճառով են ներառական կրթական ծրագրում ընդգրկված։ Իմ դիտարկումներով այն երեխաները, ովքեր տեղաշարժման խնդիրներ ունեն, միևնույն է, նրանց մոտ դեռևս 100%-ով չի լուծվել ներառականության այդ պարզ պայմանը, որ կարողանան դպրոցում ցանկացած տեղից իրենց ուզած տեղը գնալ, գալ։ Դուք ինչ եք տեսնում, դուք հաճախ եք լինում դպրոցում։ Ցավոք իսկապես ֆիզիկական հարմարեցման խնդիրը մեր հանրապետությունում գրեթե բոլոր դպրոցներում կա, եւ սա բավականին երկար, ես կարծում եմ, որ կլինի խնդիր, ինչու, որովհետեւ մենք ժառանգել ենք շատ դպրոցներ դեռ խորթային տարիներից, շենքային պայմաններ, որոնք որ այսօր որպես այդպեսին հնարավորություն չեն տալիս, որպեսզի հարմարեցնենք։ Այլ բանը, եթե նոր է կառուցվում դպրոցը եւ չի հարմարեցվում, այսինքն եթե մենք գնում ենք ներառական հասարակության կերտմանը եւ չենք հարմարեցնում ընդհանուր միջավայրը, ապա սա խնդիր է։ Իսկ դպրոցները, որոնք որ արդեն նախկինում են կառուցվել եւ այսօր ներառական կրթություն են իրականացնում, այս դպրոցների խնդիրը մի քիչ այլ է, այսինքն պետք է դպրոցը վերակառուցման կարիք ընդ որում հիմքից պետք է այս դպրոցը վերակառուցվի եւ լրիվ փոխվի, հարմարեցվի այս երեխաներին։ Այստեղ մենք իսկապես ունենք դժվարություն, սակայն դժվարությունները շատ հեշտությամբ կարելի է դնել կողքի, եթե առավել գրագետ կառուցվում է երեխայի կրթությունը, այսինքն մի խնդիրը գումարվում է մեկ այլ խնդիր, երբ որ կրթության մեջ են բացեր թույլ տալիս, եւ երեխային մոտ դուրս է գալիս, որ երեխան կարող է դուրս մնալ անգամ ներառական կրթության ծրագրից, այսինքն ծնողը գիտակցելով, որ ինքը դժվարությամբ է հասցնում դպրոց, ծանրաբեռնվածությունների եւ շատ դժվարությունների միջով անցնելով, եւ դպրոցում կարող են եւ մատների արանքով նայել կամ ուղղակի չկողմնորոշվեն, ինչպես կառուցեն երեխայի կրթությունը, կազմակերպեն երեխայի կրթությունը, ծնողը որոշում է խուսափել դպրոց տանելուց, կամ երբեմն շատ հաճախ արդեն սկսել է դեպքեր արդեն հանդիպել, երբ որ բարդ երեխաներին դպրոցները հաճախ չեն ընդունում, հա, ում եք դուք կոչում բարդ երեխաներ։ Իրենք են համարում բարդ երեխաներ, իրականում չկա բարդ, կա մասնագիտական հմուտ մոտեցում, եթե հմուտ են մոտենում, ապա բարդ երեխաներ չկան եւ չկան կարիքներ, որոնք չեն հաղթահարվում։ Դա ես կարող եմ ասել իմ փորձից, որպես արդեն 2007 թվականից հենց դպրոցում աշխատող մասնագետ, բոլոր կարիքներն էլ հաղթահարելի են, պարզապես պետք է մասնագետներն լինեն առավել ճկուն եւ առավել սրտացավորեն մոտենան այն առաքելությանը, որի որում իրենք կան, հա, եւ այստեղ բոլոր կարիքները հաղթահարելի են։ Այի շատ դպրոցներ վերջերս լսեցի, որ աուտիզմով երեխաների ինչ են ընդունել, ինչու, որովհետեւ համարում եմ, որ աուտիզմով երեխան կարող է աղմուկ կոտ լինի, կարող է դաս խանգարի եւ այլն եւ այլն։ Ահա, յոքավ լիցի։ Միանշանակ դա կարող է այդպես լինել։ Սակայն մենք ունենք գրագետ մոտեցման խնդիր այստեղ։ Ինչպես կազմակերպել այս երեխայի սահուն անցումը դպրոց, եւ ինչպես կազմակերպել երեխայի ներառումը դասարան։ Շատ հաճախ է լինում, երբ որ պահանջվում է, որ երեխան պետք է մտնի սեպտեմբերի 1-ից դպրոց եւ բոլորի հետ բոլոր դասերը նստի։ Իհարկե դա կարող է լինել, եթե երեխանի վիճակի է նստելու, բայց եթե երեխանի վիճակի չի նստելու, ապա մենք ոչ թե պետք է երեխային զրկենք այդ նստելու դասարանում լինելու հնարավորությունից, այլ ընդհանրապես պետք է ճիշտ կազմակերպենք, տալով երեխային հնարավորություն նախ գոնե առաջին ամիսներին, առաջին կամ հենց մեկ շաբաթը, երկու շաբաթը լինել ֆիզկուլտուրայի դասին, որտեղ երեխան ազատ միջավայրում է, կարողանել այն ամենը, ինչ
ինքը ցանկանում է։ Սովորաբար նրանք հաճույքով են մասնակցում։ Հիմնականում այո, եթե անգամ հաճույքով չեն մասնակցում, իրենք այնտեղ դրսևորվում են ամբողջությամբ ազատ։ Այսինքն նույն աղմուկը, որ իրենք անում են դասարանում, ֆիզկուլտուրայի ժամին մեկ այլ ձևով են կալվում, որովհետև առանց այն էլ աղմուկոտ դաս է։ Նույն տեխնոլոգիայի դասի ժամանակ է երեխան ներառում և կամաց-կամաց դասընկերները ճանաչում են երեխայի կարիքին։ Ինչպես կարող է դրսևորել ինչ-ինչ երևույթների ժամանակ, ինչպես կարող է արձագանքել, ինչ ձայներ կարող է հանել, եթե հերահանգում է, սանում է, թե ոչ։ Այսինքն և երեխաներն են սկսում սովորել դասընկերոջը, և դասընկերն է առավել ապահով միջավայր զգում իր դասընկերները, մնացած դասընկերները։ Այսինքն այդ անցումը շատ կտրուկ չի լինում, կոնտրաստը մեծ չի լինում, տնից դպրոցական սեղանի շուրջ է։ Իհարկե, որովհետև երեխաները, այս երեխաները, հենց բուն աուտիզմ ունեցող երեխաները, բոլոր մասնագետները գիտեն, որ առաջին բանը իրենց ապահովության զգացումն է, իրենք պետք է ապահով միջավայրում իրենց զգան, հետո նոր իրենք մտնեն և կրթական ծրագիր ուղակի իրականացնեն, մինչև իրենք չեն վստահում այն միջավայրին, որտեղ իրենք գտնվում են, առանց այն էլ պատկերացրեք, տանից ինքը գնում է դպրոց, որտեղ որ ամեն ինչ նորություն է, ամեն ինչ դեռ ապահով չի իր համար, նոր մարդիկ են, որոնց ինքը դժվարությամբ են կալում կամ չեն կալում, և ինքը նախ պետք է սովորի այդ մարդկանց, մարդկանց չզգա այդ վտանգը, հետո նոր մենք կամաց-կամաց տանենք դեպի դասարան, դասարանում նստեցնել, սովորեցնենք, դասեր անել և այլն։ Սոֆա, իսկ մեզ մոտ ընդունված է այն պրակտիկան, որ ներառական կրթության կարիք ունեցող երեխաները նախապես մինչև սեպտեմբերի 1-ը, մինչև սեպտեմբերը իրենց ծնողների հետ, գուցե ինչ-որ ընկերների հետ հանդիպում կազմակերպվի, գնան դպրոց մի քանի անգամ գոնե շենքին, ծանոթանան դասարանին, միջավայրին, ինչ-որ երեխաների հետ, իրենց հիմնական մանկավարժի հետ, թե երեխան առաջին անգամ դպրոց է գնում հենց սեպտեմբերի 1-ին։ Մեր փորձից ես կարող եմ ասել, մյուս դպրոցներին չեմ կարող ասել, որովհետև գիտեմ կան դպրոցներ, որոնք որ այո կազմակերպում են այդ ամենը։ Մեր դեպքում այսպես է իրականացվում, իհարկե շատ բարդ է դասընկերների հետ հանդիպում կազմակերպել, ինչու, որովհետև երբեմն շատ ուշ են շատ երեխաներ հաճախում դպրոց, և ամբողջական մենք դեռ մինչև օգոստոսի վերջ չենք ունենում դասարաններում, հա, ամբողջական ցուցակ, այսպես ասած, բայց երևի թե հնարավոր է։ Իհարկե, հնարավոր չի, որովհետև ծնողն է ընտրում, ուր պետք է տանի, և այստեղ ոչինչ անել չես կարող։ Եվ երբ որ արդեն մենք ներառական կրթության մեջ ընդգրկված երեխային դիտարկում ենք հենց առաջին օրը, երբ որ գալիս է դպրոց, դա կարող է լինել սկսած մայիս ամսից ի դեպ, պարբերաբար նշանակում ենք այցելություններ, այսինքն երեխան պարտադիր գալիս է, ծանոթանում է դպրոցին, դպրոցի ամբողջ միջավայրին, մասնագետներին, տնօրինությանը և այլն և այլն, այսինքն երեխային տրվում է այդ հնարավորությունը, իհարկե այդ երեխան, եթե դրա կարիքը ունի, թերևս առաջարկվում է բոլորին, պարբերաբար գալ, երեխան ինքն իրեն արդեն ապահով միջավայրում զգալ, օգոստոս ամսից արդյունքներ է տալիս, իսկապես նկատում եք, որ դա ճիշտ միանշանակ ճիշտ է, ինչու, որովհետև երեխան սովորում է մասնագետին, ում նախ առաջին վստահության արդեն գոտին ստեղծվում է, այսինքն երեխան սկսում է վստահել այն մասնագետին, ով որ պետք է կազմակերպի իր կրթությունը, հետագայում արդեն երեխան սեպտեմբերի 1-ին գալով դպրոց արդեն ճանաչում է մի քանիսին, ովքեր որ իր համար այնուամենայնիվ պաշտպանող են նաև իր ծնողի հետ, և կամաց-կամաց արդեն երեխային տանում է դասարան, և այդ խնդիրը գրեթե չի լինում, այնուամենայնիվ մեր փորձից ելնելով խնդիրներ չենք ունենում։ Սոֆա, ներողություն եմ խնդրում, որ ձեզ պետք է այս պահին ընդհատեմ, փոքր գովազդային դաթարի պահը մոտեցավ մեր եթերում, մենք կշարունակենք արդեն սեպտեմբերի 1-ի պատը անցնելուց հետո, հա, որ պետք է նստեն դասասենյակում և դասանեն, և դուք մի տարբերակ արդեն առաջարկեցիք, որ սկսեն այն առարկաների մեջ ավելի շատ ներգրավել երեխաներին, որտեղ այդ պարտադիր նստելը այդքան ժամանակ դեռ այդքան էլ չի պահանջվում, այո։ Սոֆիա, ես կուզեի, որ մենք անդրադառնայինք այն խնդիրներին, որոնք առաջանում են այդ առաջին բարիերը պատը հաղթահարելուց հետո, ասենք թե երեխան ամռանը 1 ամիս, 2 ամիս մի քանի անգամ այցելեց դպրոց, և դպրոցի միջավայրը արդեն իրեն հարազատ է, բայց չի կարողանում իրեն տրամադրել և նստել դասերին, նույն ձեր նշած աուտիզմ ունեցող երեխաները կամ վարքային այլ խնդիրներ ունեցող երեխաները, որոնք անթատ ուզում են շարժվել և այլն,
Այս դեպքում բացի նրանից, որ առաջարկում եք սկսել ֆիզկուլտուրայի եւ տեխնոլոգիայի դասերից, կան նաեւ այլ մեթոդներ։ Գուցե քիչ նստի երեխան, 5 րոպե նստի, ասենք թե 15 րոպեի վա փոխարեն կամ 15 րոպե 45-ի փոխարեն։ Գուցե իր հետ նստի նաեւ օգնական մանկավարժը։ Ինչպես է դա կազմակերպվում եւ մեզ մոտ, եւ ինչ են ասում ձեր արտասահմանցի գոլեգաները, ովքեր բնականաբար ավելի մեծ փորձ ունեն զարգացած երկրներում։ Գիտեք, խնդիրը որն է, եթե մենք ընդհանուր ենք խոսում աուտիզմ երևույթի մասին, հա, այսպես ասած, աուտիզմ ունեցող երեխաները բոլորը չէ, որ ունեն դժվարություն դասարանում լինելու եւ նստելու։ Միանշանակ երեխայի կարիքից ելնելով է ընտրվում երեխան, որ դասաժամին պետք է նստի եւ որքան պետք է նստի, եւ արդյոք իրեն սկսել ֆիզկուլտուրա առարկայից, թե սկսել տեխնոլոգիա առարկայից, թե հենց մայրենից։ Սա պետք է մասնագետները այնքան հմտություն ունենան, որ հենց երեխայի կարիքից ելնելով հասկանան։ Իհարկե, մենք հիմնականում ձգտում ենք այն, որ սեպտեմբերի 1-ից բոլոր երեխաները անկախ իրենց դժվարությունից հենց առաջին օր իրենց դասընկերների հետ մտնեն դասարան։ Այլ բան է, թե իրենք ինչպես կդրսևորեն իրենց եւ որքան կմնան։ Միգուցե եւ 5 րոպե, բայց այդ 5 րոպեն արդեն մեծ ձեռքբերում է, որովհետեւ 5 րոպեի վրա է կառուցվում հենց 7 րոպեն, 10 րոպեն եւ հետագայում արդեն 4-ից 5 դաս ժամ դասի նստելը։ Այսինքն մենք պետք է գնանք դեպի այն, որ ինքը բոլոր առարկաներին հնարավոր նստի, բայց եթե մենք աստիճանաբար, բայց եթե մենք տեսնում ենք, որ երեխայի համար սա ստրես է եւ միգուցե ինքը խուսափի այնքան դպրոցի, որ այլևս դպրոց չգա, ապա պետք է այնպիսի քայլեր ձեռնարկես, որ մոտիվացնես երեխային դեպի դպրոցը։ Այսինքն տանես դեպի այն առարկաները, որտեղ ինքը ազատ է լինում, որտեղ ինքը արտահայտվում է ազատ նկարչության մեջ, տեխնոլոգիայի մեջ, ֆիզկուլտուրայի մեջ, հետո կամաց-կամաց 5-5 րոպեով նստել մայրենի, որը արդեն ակադեմիական գիտելիքները իրեն տալիս, մաթեմատիկա եւ այլն եւ այլն։ Միանշանակ սկզբնական կարիքը կարող է լինել այնպես, որ հենց հոգեբանը, հատուկ մանկավարժը կամ դասիրակը երեխայի հետ մտնեն դպրոց եւ հաղթահարեն այս դժվարությունը։ Կամ ծնողը։ Նաեւ ծնողը, եթե երեխան առավել ապահով է զգում ծնողի ներկայությամբ, ապա նաեւ ծնողը։ Այսինքն մենք այստեղ ասենք, որ աուտիզմով երեխայի աուտիզմ ունեցող երեխաները պետք է գնան ֆիզկուլտուրա եւ տեխնոլոգիա, այնուամենայնիվ այդպես չի։ Այն դեպքում իրենք կգնան, եթե իրենք չեն կարող հաղթահարել գոնե 5 րոպե դասարանում։ Եվ լավագույն փորձն է դա, որպեսզի այսպես տանես երեխային, որ մայրենի կամ մաթեմատիկա առարկաներին, հետո դարձնես ոնց որ մասնակից։ Իսկ եթե մենք ընդհանրապես երեխային վախեցնենք, ապա դուրս է գալիս, որ այս երեխան այլևս դպրոցում անելիք չի ունենա։ Սոֆա, ձեր նշած դեպքերում, երբ աուտիզմ ունեցող երեխաներից, այսպես ասած, հրաժարվել են ընդունել երեխաներին, ներառական դպրոցներ էին։ Այո, շատ դպրոցներում է դա եղել, ոչ միայն աուտիզմով, վերջերս հենց լսեցի, որ Գյումրի քաղաքում հենց Դաունի համախտանիշ ունեցող երեխայից են հրաժարվել 7 տարեկան երեխա։ Այդ դեպքում ինչու են նրանք վերցրել այդ պարտավորությունը, որ ներառական կրթություն իրականացնենք, ոչ թե որ նրանք նաև դրա համար վճարվում են։ Իհարկե, ուղղակի շատ դպրոցներ դեռ չի գիտակցում իր առաքելությունը։ Գուցե մասնագետների պակաս կա, Սոֆա, դուք ուսումնասիրելի եք։ Ես գիտեմ, որ դուք բացի հենց աշխատող հոգեբան լինելուց, նաև հասարակական առումով շատ ակտիվ եք։ Կան ինչ-որ կազմակերպություններ, որ մոնիտորինգի են ենթարկել։ Միանշանակ ես ինքս եղել եմ մոնիտորինգների մեջ, հա, որպես փորձագետ, եւ իհարկե եւ հայաստանյան փորձն ենք մենք ուսումնասիրել, եւ ձեզ վստահեցնում եմ այն խնդիրները, որոնք որ կան Հայաստանում, եւ մենք պարբերաբար բարձրաձայնում ենք, որ այդ դպրոցը չունի ֆիզիկական հարմարեցում, այլ ինչ ներառական կրթություն իրականացնող։ Դպրոցը չունի այս ինչը, ուրեմն այլ ինչն է, բայց այդպես չի ամենևին։ Երբ որ դպրոցը կարող է չունենալ շատ ֆիզիկական պայմաններ, բայց ունենա այն բարեհոգեբանական մթնոլորտը, որով երեխային ներառում են դպրոց, վստահեցնում եմ ձեզ, որ այստեղ փայլուն ներառական կրթություն կիրականանա, եւ ամբողջ խնդիրը, որտեղ որ մենք ես նկատեցի որպես մասնագետ, ամբողջությամբ կապված է մարդկային գործոնի հետ։ Այո։ Այսինքն, եթե տնօրենը, մասնագետները ցանկություն են ունենում, որ պետք է ցանկացած երեխա մտնի դպրոց եւ ներառվի դպրոցում, ապա իրենք կգտնեն հնարավոր բոլոր լուծումները այդ երեխային ներառելու, անկամ եթե երեխան դժվարություն ունի քայլելու եւ չունի դպրոցը թեկահարթակ, իրենք հաստատ կհասցնեն այդ երեխային դասարան եւ իհարկե ներառել եւ կրթություն կազմակերպել հնարավոր է։ Ինչպես ֆրանսիացիներն են ասում, «Vouloir c'est pouvoir», այսինքն ցանկությունը ցանկանալը կարողանալը։ Բայց միթե չկան դեպքեր այնուամենայնիվ, Սոֆա, երբ դա պարզապես
ժաման, այսինքն երբ ծնողը, որը ցանկանում է, որ իր երեխան հենց ներառական դպրոցում սովորի, բայց երեխայի ընդունակությունները, երեխայի արդեն ունեցած պաշարը, հնարավորությունները, հմտությունները չեն ներում, որ նա հասցնի, հա, այդ ուսումնական պլանով առաջ շարժվել, թեկուզ իր անհատական զարգացման պլանով. Միթե դա չի համարվում ժամանակի կորուստ։ Ես օրինակ բերեմ, լսողության խնդիր ունեցող երեխան։ Ծնողը որոշել է, որ նա պետք է անպայման սովորի ներառական դպրոցում։ 10 տարեկանում երեխան հայտնվել է երկրորդ կամ երրորդ դասարանում, իր, ասենք, 7 կամ 8 տարեկան դասընկերների հետ։ Երեխան չունի խոսք։ Լսողական սարքերը դնում է ոչ, ինչպես ասում են, պատշաճ։ Մեկ օր կարող է դնել, մեկ օր ոչ, մի օր էլեմենտ ունի, մի օր, այսինքն նա անընդհատ չի լսում, բայց ամենակարևոր ֆակտորը, որ նա կարողանա շփվել, հաղորդակցել իր դասընկերների հետ, որ խոսք ունենա, չկա, նույնիսկ գրավոր խոսք, նույնիսկ նկարչական խոսք, որևէ կերպ երեխաները չեն կարողանում, ասենք թե կամ ուսուցիչը նրա հետ հաղորդակցվել, չեն մերժել։ Տվյալ դպրոցում իմացած օրինակն եմ ձեզ պատմում, չեն մերժել։ Մանկավարժը մեծ բարյացակամությամբ համաձայնվել է, որ իր դասարանում նման երեխա սովորի, քիչ-քիչ ես կընտելացնեմ, կբացեմ, ինչպես ասում են երեխային, բայց դա կարելի ասել գրեթե անհնար է։ Ես որպես ծնող և գործից մի փոքր մոտիկ մարդ հասկանում եմ, որ գուցե այդ ժամանակը ավելի լավ է, որ նա երեխային տաներ ժեստ սովորեցնելու համար։ Ինչ կասեք, օրինակ, հենց սրա մասին։ Ուրեմն տեսեք, նախկինում ունենք մենք բժշկա հոգեբանա մանկավարժական գնահատման կենտրոն, որը այսօր վերածվել է հոգեբանա մանկավարժական գնահատման կենտրոնի, որտեղ երեխան մինչև դպրոց մտնելը գնում է գնահատման, գնահատումից անմիջապես հետո նոր երեխան մտնում է դպրոց, հա։ Այո։ Գնահատման կենտրոնում, եթե երեխայի մոտ գնահատվում է այնպես, որ երեխան ի վիճակի չի հանրակրթական դպրոցում սովորելու կամ հիմնականում սովորելու հնարավորություններ են տեղտրվում, այսինքն եւ հատուկ դպրոց է նշվում, եւ հանրակրթական դպրոցը, մնացած պատասխանատվությունը արդեն ծնողինն է։ Այսինքն ծնողը պետք է գիտակցի, որ եթե իր երեխայի մոտ, իդեպ մասնագետները հիմնականում ասում են, որ երեխայի մոտ զարգացումը որքանով կարող է լինել եւ որ դպրոցը հաճախելու դեպքում կարող է առավել մեծ ձեռքբերումներ ունենա, հաճախ է լինում, որ ծնողները, այսպես ասեմ, հա, իրենք փորձում են ավելի լավը տալ երեխային, բայց իրենք սխալվում են, եւ երեխայի ժամանակն է կորում այստեղ, երեխայի գիտելիքներն են կորում, եւ եթե երեխայի մոտ, ձեր նկարագրածից ես կարող եմ հասկանալ, որ երեխայի մոտ խլություն է, այսինքն եթե ինքը չի կարողանալու երբևէ խոսել, ապա գոնե մենք կարող ենք ժեստերով իրեն տանք խոսք, այսինքն հաղորդակցման գոնե մեկ միջոց, որպեսզի ինքը կարողանա հաղորդակցվել, թեկուզ եւ փոքր սոցիումում, հա, որովհետեւ ցավոք մեր հասարակությունը ամբողջությամբ չի տիրապետում ժեստերին, եւ սա մեր ներառական դպրոցներն էլ գուցե իդեալական դեպքերում ներառական դպրոցը պետք է ունենա եւ ժեստերի լեզվի մասնագետ, եւ ժեստերով դասընթացներ, եւ գուցե ասենք թե լսողության խնդիր չունեցող երեխաների ինչ որ խումբ ուզի հենց ժեստեր սովորել կամ բոլորը սովորեն, որ իրենց դասընկերոջ հետ խոսեն, ունենան ժեստերի լեզվի դաս, որպեսզի դասընկերոջ հետ կարողանան խոսել, բայց չկան հիմա նման բաներ։ Միգուցե դպրոց ունենա իդեալական սուրդո-մանկավարժ, ով որ տիրապետում է շատ լավ ժեստերին, սակայն միայն այս երեխայի ժեստերի իմացությունը դեռ չի նշանակում, որ մենք ապահովում ենք իր հաղորդակցումը։ Այսինքն միայն ինքը, երբ որ իմացավ, իր դասընկերների հետ էլի չի կարողանա հաղորդակցվել եւ ուսուցիչների հետ, այդ նշանակում է, որ պետք է ներառական կրթության մեջ պարտադիր, մենք եթե խլություն ունեցող երեխաներին, այսինքն ծանրալսություն ունեցող երեխաներին մենք տանում ենք բացառապես ներառական դպրոց, ապա պետք է դպրոցում ապահովենք նաեւ ժեստերի լեզվի ուսուցանումը, որպեսզի բոլորը իմանան եւ հասարակության բոլոր շերտերի հետ արդեն երեխան կարողանա եւ հասակակիցների հետ շփվել եւ դասատուների հետ շփվել եւ ընդհանրապես հասարակության ցանկացած հատվածում ինքը կարողանա հաղորդակցվել։ Սա օրինակ Եվրոպայում այս հարցը ինչպես կլուծվեր, այդ երեխային կուղորթեին հատուկ դպրոց, թե այնուամենայնիվ կստեղծեին բոլոր այդ պայմանները, որպեսզի նա մնար ծնողի նախընտրած դպրոցում։ Եվրոպայում մի փոքր այլ մոդել կա, հա, այնտեղ անգամ հատուկ դպրոցները, որոնք որ կան, շատ ծնողներ իրենք իրենց երեխաներին բացարձակ կարիք չունեցող, առողջական կարիքներ չունեցող երեխաներին իրենք են տանում հատուկ դպրոց, որպեսզի իրենց երեխաները շփվեն կարիք ունեցող երեխաներին
երեխաների հետ եւ այնտեղ ձևավորվի լիքը որակներ, որոնք որ իրենք չեն կարող տալ մեկ այլ դպրոցում։ Եվրոպական դպրոցներում գրեթե բոլորում հարմարեցված է ամեն ինչը, այսինքն այնտեղ հարմարեցված է այնքան, որ կա նաեւ ժեստերի ուսուցման դասարան եւ շատերը նախընտրությամբ իրենց գնում են եւ սովորում։ Որպես մեկ այլ օտար լեզու։ Որպես մեկ այլ լեզու, իհարկե, ավելի գերակշիռ մեծամասնությունը, եթե ճիշտ է։ Շատ-շատ եվրոպական երկրներում, այո, Ամերիկայում, Չիկագոյում, գիտեմ, որ կա հենց կոնկրետ այդ մեթոդը կիրառվում է, մեր մոտ ցավոք սա չկա եւ միայն ժեստերը կիրառվում է լսողության խնդիրներ ունեցող երեխաների հատուկ դպրոցում, որը գտնվում է Նոր Մարաշում եւ բացառապես միայն այնտեղ, այսինքն, եթե երեխան գնում է հաճախ արդեն ներառական կրթություն իրականացնող դպրոցներ, այստեղ ինքը ժեստեր չի կարող սովորել, այլ հնարավոր մաքսիմալ նարվում է երեխային ապահովելով խոսք եւ հաղորդակցվի միայն խոսքի միջոցով, ոչ թե ժեստերի միջոցով, որովհետեւ բոլոր մասը ես ինքս ժեստերին տեղյակ եմ զուտ իմ կամքով գնալ սովորելով, որը չեմ էլ կիրառում, որովհետեւ այո, կա շրջապատում կարիք։ Սոֆա, մենք այստեղ հարց ունենք, ծնողը գրում է, իմ երեխան նախադպրոցական տարիքի է եւ ունի դա, ունի համախտանիշ, բայց ոչ մի կերպ չեն կարողանում նրան համոզել եւ մանկապարտեզ տանել։ Ինչ խորհուրդ կտաք, ինչ մոտեցում ցույց տանք մենք որպես ընտանիք ծնողներ, որպեսզի կարողանանք նրան համոզել, թե գուցե նաեւ հոգեբանի միջամտության կարիք կա։ Միանշանակ, եթե ծնողը արդեն ունի ընտրությունը, այսինքն իր համայնքի մանկապարտեզը տանելու, ապա այստեղ մենք ուրախալի մեկ այլ լուր ունենք, ներառական կրթությունը իր իրականացման մի կարևոր փուլի է արդեն զարկ տալիս, սահուն անցում մանկապարտեզից դեպի դպրոց, միջնակարգ դպրոց ծրագիրը, որտեղ որ ներառական կրթություն կսկսի իրականացնել նաև մանկապարտեզները, եւ մանկապարտեզները կունենան հատուկ մասնագետներ, ովքեր որ կգնան դեպի այդ երեխայի հարմարեցումը, ինչպես որ մենք դպրոցում ենք իրականացնում, այնպես էլ մանկապարտեզում, եւ այնտեղից արդեն կապ դեպի դպրոցի հետ, այսինքն արդեն ավարտական դասարանում մանկապարտեզի երեխան կապ է հաստատում դպրոցների հետ, որպեսզի ստրեսային անցում, ճգնաժամային տարիքում ստրեսային չլինի երեխայի անցումը, եւ ինչու՞ չէ նաեւ ներառական կրթություն իրականացնող մանկապարտեզից արդեն հմտորեն անցում կկատարի ներառական կրթություն իրականացնող դպրոց։ Սա այս փորձը նոր պետք է արդեն իրականացվի, քայլերն արդեն արվում են, սակայն այս դեպքում ես չգիտեմ որտեղ է հաճախում երեխան, հաճախելու երեխան, բայց պետք է ուղղակիորեն մանկապարտեզի հետ կապ հաստատեն եւ մանկապարտեզի դասիրակի տնօրինության միջոցով կամաց-կամաց հետաքրքրություններ առաջացնելով, նույն 5 րոպեից, 10 րոպեից սկսած, այնքան որ երեխան հասկանա, որ այնտեղ ապահով դրական միջավայր է, այնտեղ իրեն սիրում են, սպասում են, այնտեղ ապահովում են այն ամեն ինչով, ինչը որ մանկահասակ երեխան ունի կարիքը, կամաց կամաց տանեն դեպի մանկապարտեզ, հա, իսկ միայն ասել, որ երեխան չի ուզում, երեխան հավանաբար այս դեպքում չգիտի էլ, որն է մանկապարտեզը, հա, պետք է տանեն, փորձը անեն, երեխային ցույց տան ինչ միջավայր իրեն սպասում, նոր արդեն գնահատենք երեխան ուզում է թե չի ուզում, իսկ եթե ոչ, ուրեմն դիմեն մասնագետի եւ մասնագետի օգնությամբ ժամանակի ընթացքում հասնեն դեպի մանկապարտեզ։ Այո, Սոֆա, ինձ թվում է, եթե սխալվում եմ իմ նկատառման մեջ, ինձ ուղեք, որ հիմա ավելի շատ այնուամենայնիվ այսքան շատ խոսելուց հետո նույնիսկ հաշմանդամություն ունեցողների, նրանց իրավունքների, նրանց շահերի պաշտպանության մասին այդ խտրական վերաբերմունքը կամ բարձրաձայն կամ ցածրաձայն, այնուամենայնիվ ավելի շատ ուղղվում է մտավոր եւ հոգեկան առողջության խնդիրներ ունեցողներին։ Ֆիզիկական խնդիրները մի տեսակ արդեն մարդկանց համար կարծես սովորական են դարձել, այդ մարդիկ ընդունելի են, նույնիսկ գնահատվում եւ այլն, իսկ հոգեկան եւ մտավոր խնդիրներ ունեցողների դեպքում նույնիսկ մի քանի որը ժամանակ առաջ այսպիսի հարց էինք ստացել ծնողից, հիմա պարզապես ժամանակ չկորցնեմ բացելու, որ նա նկարագրում էր, որ հենց ծնողները չեն ցանկանում, որ իրենց երեխայի դասարանում լինի մտավոր խնդիր ունեցող երեխա սովորող։ Ձեր փորձը ինչ է ցույց տալիս։ Դա նույնպես հնարավոր է հաղթահարել լիարժեք։ Եվ ինչ անեն այս դեպքում այդ թիմի ամեն մի օղակը, ինչ անի ծնողը, հոգեբանը, սովորական մանկավարժը, հատուկ մանկավարժը դպրոցի ադմինիստրացիան, ինչպես դա կազմակերպեն։
Ցավալի է, մեր հասարակությունը իսկապես շատ դեպքերում պատրաստակամություն չի ցուցաբերում, սակայն մենք այսօր հաղթահարել ենք շատ մեծ խնդիրներ եւ արդեն իսկ օր-օրի բացվելով ներառական կրթություն իրականացնող դպրոցներ, մենք մատաղ սերնդին արդեն դաստիարակում ենք մեկ այլ մտածողությամբ։ Չեմ կարող ասել, որ շատ սուր է, շատ քննադատական մոտեցում ցուցաբերեմ, ինչու, որովհետեւ մարդիկ դաստիարակվել են մի հասարակարգում, որտեղ իրենք չեն էլ տեսել ոչ մտավոր, ոչ հաշմանդամություն ունեցող մարդկանց, եւ կամ տեսել են, չեն էլ երբեմն գիտակցել, որ այս երեխան, որը իրենց դասարանում ենթադրենք ամենածույլ երեխան էր, ինքը ուներ ամենը ներառման կարիք, որը որ չէր արվում նախ համակարգ կրթությամբ, այսպես ասեմ։ Իսկ այսօրվա կրթությունը արդեն անհատական մոտեցում է ցուցաբերում եւ այս երեխան ուղղակիորեն ներառվում է։ Ծնողների այդ ընդդիմությունը, ընդդիմական մոտեցումը միանշանակ լինում է։ Լինում է, բայց սա այնքան ժամանակ, քանի դեռ մենք գիտակցորեն չենք մոտեցել հարցին եւ ծնողին չենք բացատրել, թե որտեղ կարող է այս երեխայի գոյությունը օգնել իր երեխային եւ հակառակը իր երեխայի գոյությունը օգնել մնացած երեխաներին։ Սա պետք է աշխատանք նաեւ դասարանի բոլոր ծնողների։ Միանշանակ, եթե մենք ներառական կրթություն ենք իրականացնում, մենք իրավունք ունենք որևէ օղակ բաց թողնելու։ Այսինքն մտածենք, որ եթե կարիք ունի այս երեխան, ուրեմն միայն պետք է աշխատենք իր ծնողի հետ։ Չէ՞ որ այդ երեխան գնում է մնացած երեխաների հետ դասարան, որտեղ այդ երեխաներն էլ ունեն իրենց ծնողները, եւ սա մի օղակ է, որտեղ բոլորին պետք է ներառել, եւ դպրոցի ամենամեծ բացերից մեկը, եթե դա լինում է, այն, երբ որ օղակից բաց է թողնում ընդհանուր դպրոցի ծնողներին, եւ մասնագետները պարտավոր են օղակի բարբերաբար ծնողների համար իրազեկման դասեր անցկացնեն, տեղեկատվություն տարածեն ծնողների շրջանում, կրթեն ծնողներին, որպեսզի ծնողներն էլ հասկանան, որ այս երեխայի լինելը իրենց երեխաների կողքին առավել շատ օգտակար է, որովհետև այն հանդուրժողականությունը, սերը, հոգատարությունը, որը միմյանց նկատմամբ ձևավորվում է դասանում, այլ միջավայրում հնարավոր չի երեխաներին տալ։ Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ, Սոֆա, մեր եթերային ժամանակը սպառվեց, իհարկե հետաքրքիր զրույց էր, շատ շնորհակալություն։ Մասնագետներն ու ծնողները մեզ լսում էին ուշադիր։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում էր հոգեբան Սոֆիա Հովսեփյանը, եւ մենք խոսում էինք ներառական կրթության եւ այն երեխաների մասին, ովքեր ընդգրկված են այդ ներառական կրթության ծրագրերի մեջ։ Փաստորեն դեռևս կան բացեր, բայց դրանք հաղթահարելի են, եթե լինի ցանկություն։ Սոֆայի խոսքից կրկին մեջբերեմ, որ ամենակարևոր գործոնը ոչ թե ասենք ոչ միայն ֆիզիկական պայմաններ ապահովելն է, ասենք թե շենքի պայմանները եւ այլն, այլ հենց մարդկային գործոնի, մարդկային ռեսուրսների ցանկությունը եւ հնարավորությունները, որպեսզի մեր երեխաները կարողանան կրթվել հավասարապես եւ ընդհանրապես ապրել հավասարը հավասարին։ Այսօրվա համար մենք այսքանն էինք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին, առողջ եղեք։